Դուք ինձ ուզում եք կաշառք տաք։ Դա քողարկում ենք գործարքի ձևով։ Հարուստ կենսագրություն ունի հայկական կոռուպցիան ընտրական ոլորտում։ Այսօր դիտարկելու ենք վստահված գույքի հափշտակությունը։ Այս շինությունները ամբողջությամբ պատկանում է համայնքապետարանի նախկին բաժնի պետերի կամ իրանց հետ փոխկապակցված անձանց։ Այդ գողանալու գաղափարը պետությունից գողանալու շատերի մոտ բավականին ուժեղ է։ Եթե դա ապացույց է, հա, ու դատարանը դա հաշվի չառնի, ու այդ անձին արդարացնի, այդտեղ ակնհայտ անարդար։ Կոռուպցիա բառը ինքը նշանակում է փչացնել։ Դա փաստորեն փչացրեց երկիրը։ Կարող է մի հատ կաշառակերության խաթր ամբողջ պետություն փլուզվի։ Խիստ պատժի անխուսափելիություն։ Քրեարարական մեխանիզմները, որոնք միայն պատիժ են առաջարկում, միևնույն է, չեն նվազեցնում կոռուպցիոն դեպքերը։ Շատ կարևոր է, որ կոռուպցիայի դեմ պայքարը սկսվի վերևի օղակներից, ոչ թե ներքևի։ Թույլ չտա, որ դանակը ոսկորին հասնի։ Իմ անունն է պարոն կոռուպցիան, մեծագույն չարիքն է մարդկության։